Կարդանք Աստծո խոսքը։ Տիրոջը ծառային, Մովսեսին մահեին յետքը, Տերը Մովսեսին սպասավորին նավեի որդին հեսույն հետ խոսեցավ ասելով. Իմ ծառաս Մովսես մեռավ։ Հիմա ելիր ու անցիր Հորդանանեն, դուն և այս բոլոր ժողովուրդը, այն երկիրը, որ ես Իսրայելի որդուներուն պիտի տամ, ձեր ոտքին բոլոր կոխած տեղերը ձեզ պիտի տամ, ինչպես Մովսեսին ասի, Անապատեն ու Լիբանանեն միջև մեծ գետը, այսինքն Եփրատ գետը, Քետացիներուն բոլոր երկիրը միջև մեծ ծովը, Արևմտյան կողմը ձեր սահմանը պիտի ըլլա։ Քո կյանքիդ բոլոր օրերուն մեջ մարդը պիտի չկրնա քեզի դեմ դնել։ Ինչպես Մովսեսին հետ էի, քեզ հետ էլ այնպես պիտի ըլլամ։ Քեզ պիտի չթողնեմ, քեզ անտես պիտի չնեմ։ Զորացիր ու քաջասիրտ եղիր, քանզի այս ժողովուրդը քո առաջնորդությամբ պիտի ժառանգե այն երկիրը, որին համար իրենց հայրերուն երթումըրի, որ իրենց տամ։ Միայն թե զորացիր ու քաջ եղիր, որպիսի իմ ծառայես Մովսեսին բոլոր քեզի պատվիրած օրենքը պահես ու կատարես, անկե աջ կամ ձախ կողմ չխոտորես, որպիսի քո ամեն երթալու տեղդ հաջողություն գտնես։ Այս օրենքներու գիրքը քո բերնե թող չզատվի։ Ապա գիշեր ու ցերեկ անոր վրա մտածե, որպիսի բոլոր անոր մեջ գրվածները պահես, կատարես, քանզի այն ատեն քու գործերդ առաջ պիտի տանես, և այն ատեն հաջողություն պիտի գտնես։ Այ քեզի կպատվիրեմ, զորացիր ու քաջասիրտ եղիր։ Մի վախնար ու մի զարորիր, քանզի քու Տեր Աստվածդ քեզ հետ պիտի լա, ուր որ երթաս։ Ամեն։ Հեսուն Իսրայելի 12 ցեղերից մեկի առաջնորդն էր, որ ընտրվեց մյուս 11 հոգու հետ միասին և գնացին լրտեսելու, ուսումնասիրելու Քանանի երկիրը, Քանանու երկիրը։ Գնացին Երիքով ըստ Տիրոջը պատվերի, որպեսզի մանրակրկիտ քննեն ու տեսնեն, թե ինչ երկիր է այն երկիրը, որ Աստված խոստացել է իրենց ժառանգելու համար։ Մովսեսի պատվերով Հեսուն և ուրիշ 11 առաջնորդներ գնացին լրտեսեցին Քանանու երկիրը, մանրակրկիտ ուսումնասիրեցին, ըստ Տիրոջը պատվերի պետք է նրանք ուշադրություն դարձնեին, թե պարսպապատ քաղաքներ են, թե պարիսներ չկան, մարդիկ քաղաքների մեջ են բնակվում, թե վրանների մեջ են բնակվում, երկիրը արդյոք պտղաբեր երկիրը, թե պտղաբեր չէ, արդյոք հողը պտղաբեր է, թե ոչ, ինչպես ասացինք, նաև արդյոք ժողովուրդը կտրիչ զորավոր ժողովուրդ է, թե թույլ տկար ժողովուրդ է ապրում, և այլն։ Այսպիսով Հեսուն մնացածի հետ միասին գնացին և 40 օր լրտեսեցին երկիրը, հետո վերադարձան։ Բոլորն էլ համամիտ էին, որ երկիրը իրոք օրհնված երկիր է, երկիրը իրոք Աստծո ասացի համապատասխան է, կաց և մեղր բխեցնող երկիրը, սակայն 12-ից 10 ասացին, որ մենք իզորուչ ենք գրավելու այդ երկիրը, մենք թույլ ենք և տկար ենք
Եվ ասացին, որ մենք մեզ նրանց առջև մարախի պես տեսանք, որպես ոչինչ, որպես միջատ, որ հեշտությամբ մեզ կարող են տրորել եւ անցնել, որտեւ այնտեղ Ենակի որդիները տեսան հզոր մարդիկ, բարձրահասակ մարդկանց տեսան եւ այլն, պարսպապատ քաղաքներ, հարուստ քաղաքներ, ով ենք մենք, ոչ որ ենք, ինչ ենք մենք, ինչ կարող ենք անել, ինչպես կարող ենք գրավել այդ երկիրը. Այս ասելով, այս 10 հոգիները երկմտանքի անհավատության սերմեր ցանեցին ժողովրդի մեջ. Հեսուն և Քաղեբը ելան և կանգնեցին, ասացին, անշուշտ Աստված այդ երկիրը մեզ պիտի տա, անշուշտ մենք կարող ենք գրավել այդ երկիրը Աստծո զորությամբ, որովհետև Աստված չի սկսում մի գործ, որը ավարտին պիտի չհասցնի. Եթե մեկը, եթե Աստված քո կյանքիդ մեջ գործ է սկսել, ուրեմն վստահ եղիր, ինչ էլ արժեն այն, Աստված իր ավարտին հասցնելու է. Եվ Հեսուն հավատաց սրան, եւ Հեսուն փորձեց ամբողջ ժողովրդի ուշադրությունը դարձնել այս կողմ, դեպի Տերը, դեպի Տիրոջ զորությունը, որ մենք կարող ենք գրավել Մովսեսի առաջնորդությամբ, Աստծո օրձյալի առաջնորդությամբ, մենք կարող ենք իրականացնել Տիրոջը խոստումը. Պարապչեր մեր դուրս գալը Եգիպտոսից. Աստված մեզ Եգիպտոսից չէր անել, որպեսզի մենք անապատում կորսվենք ու մեռնենք. Աստված, եթե մեզ հանել է Եգիպտոսից, ուրեմն այդ երկիրը մեզ է պատկանում. Նա հավատացած էր, որ Մովսեսը Աստծո օծյալն էր, եւ Աստված Մովսեսի հետ ուղակի օրեն խոսում էր. Նա հավատացած էր, որ Մովսեսի առաջնորդությամբ նրան կարող են գրավել Կանանու երկիրը. Սակայն ժողովուրդը երբ մտեցին, չհավատացին, կասկածեցին եւ ետ կանգնեցին Կանանու երկիրը գրավելու ծրագրից. Այդ անհավատության պատճառով Իսրայելը պատժվեց եւ 40 տարի, այդ 40 օրերի համեմատ 40 տարի իսրայելցիները անապատի մեջ թափառեցին. Սակայն Հեսուն չդադարեց հավատալու, որ Տերը Քանանը իրենց պիտի տա. Նա չդադարեց հավատալուց, որ Աստված Մովսեսի միջոցով պիտի հասցնե իրենց խոստացյալ երկիրը. 40 տարի նա ծաղրվեց, 40 տարի նա մերժվեց, բայց 40 տարի նա հանդուրժեց, որովհետև մնացածի պատճառով, մնացածի գործած մեղքերի պատճառով ինքը թեև հավատում էր, բայց մնացածի պատճառով ինքն էլ պատժվեց եւ 40 տարի անապատներով անցան։ Եվ հիմա ինչ է տեղի ունենում։ 40 տարի Հեսուն իր սրտի մեջ փայփայել է երազանք, 40 տարի նա պայքարել է հանուն այս տեսիլքի իրականացմանը, բայց հանկարծ մեկ օր ամեն բան քանդվում է, ամեն բան փշրվում է։ Գիտեք ինչու? Որովհետև Մովսեսը մեռավ, որովհետև Մովսեսը մեռավ, Մովսեսի մահվան հետ միասին մահացան բոլոր երազները, բոլոր 40 տարվա պայքարը, 40 տարվա այդ տեսիլքը, 40 տարվա սպասելիքները, 40 տարվա երազանքները Մովսեսի մահով փշրվեցին, հոդս ծնդեցին։ Եվ այդ ժամանակ է, որ Աստված այցելում է Հեսուին եւ նրան ասում է. Իմ ծառաս Մովսեսը մեռավ, հիմա ելիր ու անցիր հորդանանեն դուն եւ այս բոլոր ժողովուրդը այն երկիրը, որ ես Իսրայելի որդիներուն
piti tam. Իմ ծառա Մովսեսը մեռավ, հիմա ելիր, ելիր, ինչից ելնի, ուր էր գտնվում նա, որ հիմա պիտի ելնեն. Այսինչ հոգեվիճակում էր գտնվում, այսինչ պայմաններում էր գտնվում Հեսուն, որ հիմա Տերը նրան այցելում է և ասում է բավական է, ելիր. Սիրելի եղբայրներ և քույրեր, մեր կյանքը, մեր կյանքերը նման են ինչպես տարբեր ճանապարհներ, տարբեր ուղիներ և մենք ճամփորդ ենք այս աշխարի վրա և հաճախ մեկ թաղամասից մյուս թաղամաս անցնելու համար կյանքի մեկ վիճակից ուրիշ վիճակի անցնելու համար մենք պետք է կտրենք անցնենք փողոցներ, ճանապարհներ պիտի կտրենք անցնենք։ Հիմա ես Լիբանանում չեմ տեսել, գուցե կան, բայց ես չեմ տեսել գետն անցումներ։ Չգիտեմ, կա արդյոք Բեյրութում գետն անցումներ։ Այսինքն ճանապարհի մի հատվածից մյուս հատված անցնելու համար, որպեսզի դու փողոցի վրայով չանցնես, տակը թունելի պես գետնանցումներ են փորված, որպեսզի տակով անցնես։ Գետնանցումներ կան աշխարի տարբեր քաղաքներում, Երևանում շատ կան գետնանցումներ։ Եվ որպեսզի մի թաղամասից մյուս թաղամաս անցնես կամ մի փողոցից մյուս փողոց անցնես, պետք է անցնես գետնանցումով։ Կյանքի մեջ լինում են երբեմն հոգեվիճակներ, լինում են պահեր, որ դու հայտնվում ես գետնանցումում։ Հասկանում եք միտքս։ Կամ եթե գետնանցում չկա, ավելի պատկերավոր լինի, հայտնվում ես ճանապարհի մեջտեղում, որ պետք է անցնես ճանապարհի մյուս կողմը, քո գնալիք ճամփան մյուս կողմն է գտնվում։ Սակայն անցյալի փորձառությունները, անցյալի վախերը քեզ թույլ չեն տալիս, որպեսզի դու անցնես ճանապարհի մյուս կողմը։ Եվ հաճախ մենք գալիս ենք ճանապարհի մեջտեղը, կանգնում ենք ու ոչ ետ ենք գնում, ոչ առաջ ենք գնում, մենք խցանվում ենք ճանապարհի մեջտեղում կամ մենք խցանվում ենք կյանքի գետնանցումներում։ Հիմա Հեսուի կյանքում նույն բանն էր տեղ ունեցել, ինչ ընթացք, ինչ պայքարի հոգի, ելել է պայքարի և հիմա կյանքի մեջ մի ցնցում է նա ապրում, մի ահավոր ցնցում, ահավոր աշոկ ենք ասում, ցնցում է ապրում, որ նախ այլևս չգիտի ինչ պիտի անի, նա մնացել է նույն տեղում կանգնած, չի կարող առաջ գնա, չի կարող ետ գնա, ետ չի կարող գնալ, առաջ չի կարող գնալ, որովհետև վախեր կան, որովհետև անցյալի փորձառությունները իր մեջ վախ են ծնում, որովհետև Մովսեսի մահով նրա համար ամեն ինչ փշրվեց, կանգ առավ։ Նույնպես կյանքը պետք է նմանեցնեմ մի մեծ առանձնատան, մի մեծ տուն, որ պետք է մեկ սենյակից մյուս սենյակը անցնես միջանցքներով, ճիշտ է, սենյակից սենյակ բաժանողը միջանցքներ են, և դու դուրս ես գալիս քո սենյակից ուրիշ սենյակ գնալու համար, բայց միջանցքում շվարում ես, և չգիտես ինչ անես, վախերը խանգարում են քեզ, որ դու մյուս սենյակ մտնես, և կյանքի ինչ-որ մի մեծ հատված սկսում ես անցկացնել, գիտեք ուր, հենց այդ միջանցքներում, կամ ճանապարհի անցումներում, ճանապարհի գետնանցումներում, սկսում ես կյանքիդ մեծ հատված անցկացնես այդտեղ, կյանքիդ մեջ ինչ-որ իրադարձություններ են տեղի ունենում, որոնք որ քեզ ցնցում են և այլևս քո մեջ վախ է առաջանում առաջ գնալու։ Եղել է ձեր կյանքում այդպիսի բաներ, ունեցել եք ձեր կյանքում այդպիսի ցնցումներ, որ այդ ցնցումը այնքան ուժեղ է եղել քո վրա, որ դու կանգ ես առել, այլևս չես կարողանում կողմն որոշվել, այլևս դադարում ես առաջ տեսնելու, առջևը տեսնելու, և ապագան քեզ համար դառնում է վախենալու, դառնում է սարսափելի, չգիտես ինչ կարող ես ակնկալել, և մենք մեր երեկվա փորձառությունների գերին ենք դառնում։ Եվ այդ իսկ պատճառով սարճած մնում ենք մեր տեղում։
Երբ որ Աստված Մովսեսին այցելում է, նրան ասում է այս խոսքերը. Ին ծառա Մովսեսը մեռավ. Ին ծառա Մովսեսը մեռավ նշանակում է վերջ. Այս խոսքն է նշանակում վերջ. Ին ծառա Մովսեսը մեռավ. Վերջ. Այս խոսքը, այս վերջ խոսքը կամ մեռավ խոսքը Հեսուի համար այլ բաներ նշանակում, Աստծո համար տարբեր բաներ նշանակում. Հեսուի համար Մովսեսը մեռավ նշանակում է վերջ ամեն բանի. 40 տարվա երաս, 40 տարվա պայքար, 40 տարվա ճանապարհ, 40 տարվա տառապանք, 40 տարվա հանդուրժողություն, 40 տարվա հալածանք, 40 տարվա քարոզ, 40 տարվա տառապանքներ եւ հանկարծ այս ամեն ինչը ինձ բերեց այստեղ հասցրեց, այս կետին հասցրեց. Չի եղել քո կյանքում, որ դու այդպես ես մտածել. Մարդիկ քեզ ճիշտ չի հասկացել, մարդիկ քեզ վիրավորել են, մարդիկ քեզ անարգել են, մարդիկ քո արդար, մաքուր նպատակները կասկածել են. Եվ մի պահ մտածել ես այս ամեն ինչը. Ես սկսեցի հոգևոր կյանք, ես սկսեցի հավատքի կյանքը ապրել, որպեսզի հասնեմ այս օրվան. Եվ այս ցնցումը քեզ համար թվում է, թե կյանքի վերջն է եկել. Երբ որ Աստված ասում է Մովսեսը մեռավ, Հեսուն հասկանում է վերջ ամեն ինչի. Բայց երբ որ Աստված ասում է Մովսեսը մեռավ, Աստծո համար այդ նշանակում է ամեն բան սկսվում է, նոր է սկսվում, վերջ. Մովսեսը մեռավ, վերջ. Դադարիր սրա մասին մտածելուց, դադարիր այդտեղ կանգնելուց, հերիք է, վերջ. Հիմա դու պետք է առաջնորդես այս ժողովուրդը. Վերջ, հերիք է, 30 տարի առաջ վիրավորանք ես ապրել, 10 տարի առաջ ցավ ես ապրել, մեկը քեզ, չգիտեմ, վիրավորել է, մեկը քեզ հարվածել է, մեկը քեզ ոտքի տակը քար է դրել, չգիտեմ ինչ արել, ինչ է եղել, եւ այդ իսկ պատճառով դու ամբողջ հոգեբանությամբ ավիրվել ես, ցավ ես ապրել եւ կյանքիդ ուղին կորցրել ես, ամեն բան կորցրել ես, հիմա քեզ Տերն ասում է վերջ, վերջ, հերիք է, բավական է, դեռ գործ ունես անելու, եթե դու գործ չունենայիր անելու, Աստված քեզ այսօր կվերցներ, քեզ Աստված այսօր կկանչեր, Աստված հաճույք չի ստանում, ինչպես առավոտյան պաշտամունքին ասացի, երբ որ մենք տարապում ենք, երբ որ մենք ցավ ենք ապրում. Բայց եթե Աստված քեզ եւ ինձ կյանք է տվել, սա նշանակում է, որ կա նպատակ, կա իմ գոյությանս նպատակ այս աշխարի վրա. Պարզապես քեզ Տերն ասում է վերջ, հերիք է, կյանքի անցուղիներում խցանվես, որովհետեւ դու խցանվել ես եւ ետևիցդ եկողները, դա կարող է լինել քո ընտանիքը, դա կարող է լինել քո զավակները, կարող է լինել քո կինը, կարող է լինել քո ամուսինը, չգիտեմ, նրանք էլ եկել են ետևդ ու խցանված կանգնել են, ոչ դու ես առաջ գնում, ոչ թողնում ես նրանք առաջ գնան, դա կարող է լինել եկեղեցին, որովհետև Աստծո ժողովրդի առաջխաղացումը կախված էր Հեսուի առաջխաղացումով. Եթե նա կանգներ, եթե նա չգնար, եթե նա չշարժվեր, ժողովուրդը կանգնած պիտի մնար, ժողովուրդը, որովհետև սպասում էր Հեսուի որոշմանը, ինչ պիտի անենք, Մովսեսը մեռավ. Վերջ, Տերն ասում է, սկսվում է ամեն բան նորից. Աստված ծրագիր ունի, գործը քեզ է սպասում, վերջ ամեն ինչին, սկսվում է ամեն բան նորից. Ուրախալի չէ, սիրել եղբայրներ եւ քույրեր, փառք Տիրոջը. Երրորդ համարի մեջ Տերն ասում է. Ձեր ոտքին բոլոր կոխած տեղերը ձեզ պիտի տամ, ինչպես Մովսեսին ըսի. Ձեր ոտքի կոխած բոլոր տեղերը
Ձեզ պիտի տամ ինչպես Մովսեսին ասի. Ձեզ պիտի տամ նշանակում է այն ինձ է պատկանում. Որովհետև Տերը ուրիշին չի վերցնելու քեզի տա. Այն իրեն է պատկանում. Հնարավոր է ուրիշը ժամանակավոր եկել է, տիրացել է Աստծուն պատկանողին, Աստծուն պատկանացին, բայց սա չի նշանակում, որ սա իրեն է պատկանում. Դա քեզ է թվում, որ սա իրենց է պատկանում, բայց իրականության մեջ այն Աստծո է պատկանում. Այս խոսքերի շուրջ մտածեք, սիրելիներ, խնդրում եմ ամեն մեկը ձեր կյանքի ոլորտում շատ տարբեր իրավիճակներ կան, որ ձեզ թվում է, թե դա պատկանում է ուրիշներին, բայց ոչ, դա պատկանում է Աստծուն. Այսօր մեր երկրներում շատ տարածություններ կան, որոնք որ գրաված են Սատանայի կողմից. Շատ տարածություններ կա, դա կլինի հեռուստատեսությունը, դա կլինի արվեստը, դա կլինի երաժշտությունը, դա կլինի ռադիոն, դա կլինի ամսագրերը. Բայց ես ամեն ինչը Տիրոջն է պատկանում. Սա Տիրոջն է պատկանում, ու Տերը ձեզ պիտի տա, եթե դուք հավատաք, եթե դուք կանգ չառնեք կյանքի անցուղիներում. Սա ինձ է պատկանում, քո ոտքը դրած տեղը քեզ պիտի տան, որովհետև այն Տիրոջն է պատկանում. Անցյալ անգամ էլ հիշեցինք երկրորդ օրինաց 31:8 համարը ասում է, քո առջևից գնացողը նույն ինքը Տերն է. Քո առջևից գնացողը նույն ինքը Տերն է. Առջևից գնացողը ինքն է. Քեզ պետք չէ գնաս նոր տարածություններ գրավես. Այն արդեն գրաված է Տիրոջը կողմից. Դու միայն գնա եւ ոտքը դիր այնտեղ. Վերկաց, վերկաց, ելիր, վերջ. Սա քեզ պիտի տամ. Նա եղել է այնտեղ, ուր որ դու գնում ես. Ճանապարհի այն կողմը նա արդեն եղել է, նա արդեն ամեն բան պատրաստել է, դու կարիք չունես ճանապարհի մեջտեղում կանգնած մնաս եւ վախենաս անցնես փողոցի այն կողմը, երբ որ Տերը այնտեղ քեզ սպասում է։ Վստահ եմ ձեզանից շատերը ճամփորդել եք տարբեր երկրներ, ճիշտ է, ուրիշ երկրներ, գոնե Լիբանանից դուրս եք եկել ուրիշ տեղեր։ Հիշեք, խնդրում եմ, երբ որ առաջին անգամ դուք ձեր երկրից պետք է ճամփորդեիք ուրիշ երկիր, մի անծանոթ երկիր, եղել է այդպիսի բան ձեզ մոտ, այո, երբ որ մի անծանոթ երկիր պետք է այցելեք առաջին անգամ, դա հնարավոր է անգամ եղել է Հայաստանը, չգիտեմ, բայց գիտեք ինչ է ազգում մարդ, երբ որ առաջին անգամ իր տնից, իր հանգիստ անկյունից դուրս պետք է գա, ուրիշ մի միջավայր հայտնվի, միջավայրում հայտնվի, որտեղ ոչ մեկին չի ճանաչում, ոչինչ չի ճանաչում, ոչինչ չգիտի. Սարսափելի վախ է գալիս մարդու մեջ, նամանավանդ երբ որ լեզու չգիտես, պատկերացրա, գնացել ես, չգիտեմ, եվրոպական մի երկիր, որտեղ ոչ լեզու գիտես, ոչ ծանոթ ունես, ոչ մի բան չգիտես այնտեղ, բայց պարտադիր պետք է գնաս, ինչ կզգաս, վախ է, չէ, մտնում մեջդ, երբ որ Տերն ասում է, քո ոտքը դրած տեղը քեզ պիտի տամ, սա գիտեք ինչ է նշանակում, սա նշանակում է, դու տոմսակդ կտրիր, նստիր ինքնաթիռ, օթանավ, հանգիստ եղիր, երբ որ ոտքը դնես ներքևը, մեկը քեզ կդիմավորի, անձնակիրդ կանցնի ամեն բան, ապրանքներդ հանգիստ ու ստուգեն կանցնեն, դուրս կգաս, քեզ մեքենա է սպասվում այնտեղ, քեզ կդիմավորեն, մեքենան կնստեն, ապրանքներդ կդնեն մեքենայի մեջ, քեզ կտանեն հոթելը, քեզ պետք է միայն հոթել մոտենաս եւ ասես քո անուն, ազգանունը կամ ասես այն մարդու անունը, որ քեզ համար հյուրանոցի մեջ տեղ է պատվիրել, ուր որ գնում ես, տուր Հիսուս Քրիստոսի անունը, ոտքդ ուր որ դնում ես, տուր Հիսուս Քրիստոսի անունը, եւ նա քո անունով պատվիրել է ամեն բան, դու գնա միայն այնտեղ, որ Տերը քեզ կանչում է, որտեղ նա քո առջևից է գնում, նա քո առջևից գնացել է եւ ապահովել է ամեն բան, Աստծո համար գոյություն չունի անցյալ, Աստծո համար գոյություն չունի ապագա, Տերը նույնն է երեկ, այսօր եւ հավիցյան, սկիզբը եւ վերջը նրա համար այսօր է, հիմա է, դրա համար մի վախեցիր, Աստծո համար անակնկալներ գոյություն չունեն։ Չորրորդ, ներողություն, երրորդ, չորրորդ համարի մեջ ասում է,
Anapaten u Libananen michev mets ghetă, aisinkhan Yeprat ghetă, ketatsinerum bolor yerkire michev mets tsova aremetsyan kogma, zer sahmane piti lini. Astvats tsragrel e ammen ban marakrkit kes hamar. Hesun chi durs galis, hesun kang e arrel, vorovhetev chigiti inch spasi. Բայց Տերը նրան մանրակրկիտ տալիս է քարտեզը, ուր որ ամեն բան ծրագրված է, երկիրը ծրագրված է, մանրակրկիտ հյուսիսի սահմանը ուր է լինելու, հարավի սահմանը ուր է լինելու, արևելյան սահմանը միջև ուր է լինելու և արևմտյան սահմանը ուր է լինելու. Սա նշանակում է, որ Տերը ծրագրել է 4 կողմը, 100%-անոց պաշտպանություն է Տերը խոստանում բոլոր իրեն սիրողների համար. Հավատում ես սրան, թե ոչ։ Պարզապես իմացիր, կարևոր է գիտակցել, որ մեծ ստեղծագործությունները, մեծ շենքերը, մեծ կամուրջները, որևէ մեծ ստեղծագործություն, մեծ գործ, որ կան, ամեն մեկ մեծ գործ բաղկացած է փոքր մասնիկներից, փոքր դետալներից է բաղկացած։ Յուրաքանչյուր մեծ բան բաղկացած է փոքրից։ Եվ որպեսզի մեծը իրականանա, նախ եւ առաջ պետք է փոքրը իրականանա։ Որպեսզի Աստծո բարի ծրագիրը, մեծ ծրագիրը մեր կյանքում իրականանա, նախ պետք է, որ մեր կյանքում իրականանա այդ փոքր ծրագրերը։ Այո, Տիրոջը ծրագրի մեջ էր մտնում, որպեսզի Մովսեսը մահանար։ Մովսեսի մահը քեզ թող շոկ, քեզ թող ցնցում չառաջացնի։ Հավատամ մեծ ծրագրին ու հավատամ, որ այս փոքր մասնիկը մասն է կազմում մեծ ծրագրի։ Ամեն բան Տիրոջի իշխանության տակ է, ամեն բան Տիրոջը աչքի առաջ է և Տիրոջից դուրս ոչինչ գոյություն ունի։ Ռոմեացիս նամակի մեջ 11-րդ գլխում Պողոս Առաքյալն ասում է 33-ից 36-րդ համարները, Սուրբ Գրքի ամենաշատ սիրած համարներից մեկն է, հատվածներից մեկն է։ Ով Աստծո մեծության ու իմաստության եւ գիտության խորընկությունը, ուշադրություն դարձրեք ամեն բառի վրա, ինչպես անքննելի են իր դատաստանները ու անզննելի են իր ճամփաները, վասնզի ով գիտցավ Տիրոջը միտքը, կամ ով անոր խորհրդակից եղավ, կամ ով նախապես անոր բան մտավ, որ փոխարենը իրեն տրվի, վասնզի ամեն բաները անկե ու անով ու անոր համարեն իրեն փառք հավիտյանս, ամեն։ Բաները անկե, անով և անոր համարեն իրեն փառք հավիտյանս։ Սա նշանակում է, որ վախենալու պատճառ չունես, փողոցի մեջտեղում մի կանգնիր սիրելիս, անցյալի վախերը, անցյալի փորձառությունները թող քեզ չխանգարեն, որ դու հասնես քո մեծ երազին, որ դու հասնես քո մեծ նպատակին։ Մի վախեցիր, ամեն բանի Տերը մեր Տերն է, ամեն բանի Տերը քո Տերն է, քո Աստվածն է։ Աստծո կամքը պիտի կատարվի, եթե դու սիրես նրան և վստահես նրան։ Եվ վերջացնեմ, ինչից 7-րդ համարների մեջ Տերը պատվիրում է Հեսուին. Քո կյանքի բոլոր օրերուն մեջ մարդը պիտի չկրնա քեզի դեմ դնել։ Ինչպես Մովսեսին հետ էի, քեզի հետ ալ այնպես պիտի ալամ։ Քեզ պիտի չթողնեմ, քեզ անտես պիտի չնեմ։ Զորացիր ու քաջասիրտ եղիր, քանզի այս ժողովուրդը քո առաջնորդությամբ պիտի ժառանգի այն երկիրը, որուն համար իրենց հայրերուն երթում արի, որ իրենց տան։ Միայն թե, սա շատ կարևոր է, միայն թե զորացիր ու քաջ եղիր, որպեսզի իմ ծառայիս Մովսեսին բոլոր քեզի պատվիրած օրենքը պահես ու կատարես, անկե
Աչ կամ ձախ մի խոտորիր, որպեսզի քո ամեն երթալուտեղդ հաջողություն գտնես։ Այսօրվա քո հավատարմությունը Տիրոջը հանդեպ, Տիրոջը խոսքի հանդեպ երաշխիքն է վաղվա համարձակության։ Կրկնում եմ, այսօրվա քո հավատարմությունը Տիրոջը հանդեպ, Տիրոջը խոսքի հանդեպ, Տիրոջը օրենքների հանդեպ երաշխիքն է, երաշխավորելու է քո վաղվա ապահովությունդ։ Ով է տալիս երաշխիքը? Տերը։ Եթե դու ապրում ես Տիրոջը օրենքին համաձայն, եթե դու ապրում ես Տիրոջը խոսքին համաձայն, 100% կարող ես վստահ լինել, որ Աստված պիտի պահպանե քեզ քո կյանքի բոլոր օրերում։ Քայլիր Տիրոջը ճանապարհներով, վստահ եղիր, որ Տերը պիտի պահպանե քո ճամփատ, ուր էլ որ գնաս։ Ճամփորդությունը սիրելիներ, ճամփորդությունը հեշտ բան չէ։ Եվ Հիսուսն ասաց. Նեղ է այն ճամփան, որ դեպի երկինք է տանում, նեղ է դուռը եւ նեղ է ճամփան, ինչպես ապաշխարությունն է դժվար, ապաշխարության քայլն անելն է դժվար, այսինքն դռնից ներս մտնելն է ինչպես դժվար, այնպես եւ ճամփան է նեղ, ճամփան է փշոտ ու քարքարոտ, բայց փշոտ ու քարքարոտ ճամփա դա դեռ չի նշանակում վտանգված ճամփա, կորստյան տանող ճամփա, վախերով լի ճամփա, ոչ, որովհետև Հիսուսի նման մեկ ունենք, որ մեզ ասաց. Ահա ես ձեզ հետ եմ, միչև աշխարհիս վերջը։ Թողորտնյալ լինի այդ Հիսուսի անունը, որ մեզ հետ է, վարկյան անգամ չկասկածեք սիրելիներ։ Խցանված ես միտեղ, հոգեբանորեն միտեղ եկել ես կանգ ես առել, այսօր քեզ Տերն ասում է. Մովսեսը մեռավ։ Ինչպես պիտի հասկանաս, այնպես ինչպես Հիսուսն հասկացավ, ոչ, այնպես ինչպես Աստված է ուզում, որ դու հասկանաս, վերջ ամեն ինչին, սկսվում է ամեն բան նոր, քայլիր առաջ, Տերը պիտի օրհնե քո ճամփան, Տերը պիտի օրհնե քո ելնելդ ու քո մտնելդ, Տերը պիտի օրհնե քո կյանքդ, միջև հավիտյան, սա իրականություն է, սա մենք մեզանից չենք հորինում, մենք հոգեբանական և փիլիսոփայության դասեր այստեղ չենք անցնում, սրա երաշխիքը տալիս է մեզ այս խոսքը, Տիրոջը խոսքը, երկինք երկիր կանցնի, այս խոսքը չի անցնի, որ որ այս խոսքը իր արժեքը կկորցնի, որ որ այս խոսքը կդադարի գոյություն ունենալու, այն ժամանակ էլ մենք կդադարենք քարոզել խաչալ Քրիստոսը, բայց քանի այս խոսքը կա, քանի սա գոյություն ունի, մենք շարունակ պիտի քարոզենք խաչյալ եւ հարուցյալ Հիսուս Քրիստոսը, որ մեր Տերն է ու մեր Աստվածն է։ Իսկ եթե միջև այսօր նրան չես ընդունել քեզ որպես Տեր եւ Աստված, մի հապաղիր, ուրիշ բաներ մի փնտրի կյանքիդ մեջ, սիրելիներս, սա է ճիշտ քո ճաշակով, քո պետք եղածը, քո կարիքդ, իրական կարիքդ Հիսուսի մեջ է։ Քեզ պետք է միայն մի բան անել, հավատալ, որ Հիսուս Աստծո որդին է, Աստծո միածին որդին։ Երկրորդ, ընդունիր, որ դու մեղավոր ես, ամենքը մեղ գործեցին եւ Աստծո փառքից պակասեցին, ընդունիր, որ դու մեղավոր ես։ Երրորդ, մեղքերդ խոստովանիր Տիրոջ առաջ, մեկ խոսքով ընդամենը, Տեր, ներիր ինձ։ Եթե սրտանց այս խոսքերը հիմա ասես, Տերը պատրաստ է լսելու քեզ, ընդունելու քեզ եւ կյանքդ փոխելու ու իր աստվածային հովանին քո վրա տարածելու։ Տեր օրհնի ամենքիդ իր փառքի համար, ամեն։Փառքոպատիվ քեզ, մեր Տերն ու մեր Աստվածը, շնորհակալ ենք, ով Հայր, այս արշավի համար, շնորհակալ ենք, ով Հայր, այս պատերազմի համար, ով Տեր, քանզի մեր պատերազմի նպատակը ջարդել, փշրել, կոտրել, ավիրել, սպանել մորթելը չէ, այլ կառուցելը, կառուցելը երկնքի արքայությունը մարդկանց կյանքերում քո ավետարանիդ խոսքի շնորհիվ։ Ու մենք համոզված ենք ու հավատացած ենք, որ քո խոսքը ի զորույ է հաստատելու այս երկրի վրա երկնային մի արքայություն, որի Տերը Հիսուս Քրիստոսն է։ Փառք քեզ բարձրյալ Աստված, շնորհակալ ենք իս սրտե, որ մեր կյանքի տարբեր անցուղիներում, ով Տեր, երբ որ կանգնած ենք եղել, երբ որ խրված չենք իմացել ուր գնանք, ինչ անենք, դու մեզ այցելել ես քո կենարար խոսքերով, ասելով, որ վերջ,
ամեն բան սկսվում է նորից, քայլիր առաջ, եւ ես քո առջևից տնգնում։ Փառք ես քո աստվածային ներկայությանդ համար, քո աստվածային պահպանությանդ համար, ով այր, եւ քո պատվերն ասում է, որ մենք քո խոսքիդ մեջ հավատարիմ լինենք, որպեսզի հաջողություն գտնենք մեր կյանքի բոլոր օրերում։ Շնորհքարով Տեր, որ սիրենք քո կենարար խոսքերդ, քո պատվերներդ, ով Տեր, մեր կյանքի մեջ սիրահոժար կատարենք, մեզ դուրս սուրբ հոգու ուժը, որ այն իրագործենք մեր կյանքերում։ Օրդնե իմա քո եկեղեցին, ով Տեր, օրդնե քո զավակներով, Տեր, քո անունը թող փառավորվի քո տաճարիդ մեջ, ով Հայր, քո գործերիդ մեջ երկնավոր Սուրբ Հայր, ամեն մեկ զավակը, Տեր, դու գիտես հիմա իրենց սրտի կարիքը, սրտի պետքերը, հոգու մեջ հնչված աղոթքներ, ով Տեր, լրությամբ կամ գուցե խոսքերով, ով Տեր, բայց դու գիտես ամեն բան, ով Հայր, կխնդրեմ քո սիրող աստվածային դեմքդ պայծառացնես քո զավակներիդ վրա, օրդնես ամենքին, լսես ու պատասխանես ու առաջնորդես ամենքիս, ով Տեր, քո անվանդ փառքիդ համար, որ աշխարհներ տեսնի, որ դու մեզ հետ ես, ու ծունկի գա ու փառավորի քո սուրբ անունդ, ով Տեր, օրդնյալ ես դու, Տեր, որ քո մեջը մեր մխիթարությունը, քո մեջը մեր ուրախությունը, քո մեջը մեր ախտանակները, թող փառավորվի քո անունդ քո բոլոր գործերի մեջ, ով երկնավոր Հայր, եւ ամեն քո խաղաղությամբ արձակիր, Տեր, մեզ տուր օրդնյալ շաբաթ, առիթներ տուր, Տեր, որ մենք քո անունդ վկայենք մեր շրջապատի մեջ ամենուրեք, դու քո սուրբ հոգիով խոսիր մարդկանց սրտերին, ով Տեր Աստված, շնորհեմ, որ Տեր, շատ եւ շատ սրտեր այս շաբաթ բացվեն քո առաջ, ճանաչեն Հիսուսի կյանքն ու քաղցրությունը ու փառավորեն քո սուրբ ու պատվական անունը, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։